Խաղություն սելի ասո ժողովուրդ գոյություն մեր հորը, որ այսօր էլ մենք հնարավորություն ունենք նորից միասին հավաքվելու մեր YouTube-ի շուրջը, մեր կոմպերի շուրջը եւ պաշտամունքը շարունակելու մեր ընտանիքներում, մեր տների մեջ։ Մինչև ծառայությունը սկսելը կուզեի աղոթենք, բերենք մեր սրտերը Տիրոջը, խնդրենք Սուրբ Հոգու այցելությունը եւ առաջնորդությունը, որպեսզի կարողանանք նրան ծառայենք իր հոգով։ Փառք եմ տալի քեզ հավիտենական Հայր եւ շնորհակալ եմ քո ներկայության համար, շնորհակալ եմ քո այցելության համար, շնորհակալ եմ քո հոգու համար, որ մեզի առաջնորդում է եւ մոտեցնում է մեզի քո հետ հաղորդակցելու եւ քո փառքի մեջ լինելու։ Եվ հիմա խնդրում եմ, որ մեզի առաջնորդես քո խոսքով, քո գիտությամբ, քո հանճարով եւ շնորհքով եւ ավելի ավելացնես մեր մեջ քո գիտությունը, հանճարը եւ շնորհքը, որպեսզի գործենք հոգիների փրկության համար եւ լցվենք քո գիտությամբ եւ քո զորությամբ։ Այս ամենը խնդրեցի Հիսուսի թափած անարժանիքներով եւ ես քեզ եմ հազում Սուրբ Հոգի, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Այսօրվա պատգամը, որը իմ սրտի մեջ դերել է, որ խոսեմ, թե ինչպես մոտենալ Աստծուն։ Գիտեք, սիրելի Աստծո ժողովուրդ, եթե ձեր ավետարան ունենք, գնանք Մատթեոս 24 գլուխ եւ անդրադառնանք այն հարցին, որ շատ մարդիկ հարցնում են, թե արդյոք այս պատահարկը, որ հիմա կատարվում է աշխարհում, սա աշխարհի վերջն է եւ արդյոք այս համաճարակի մասին գրած ավետարանում, թե որ մասի մեջ են գտնվում ավետարանի գրվածքի համեմատ։ Դե շատերը գիտեն, որ ավետարանը կարդացած մարդիկ, որ գրված է փողերի մասին, գրված է հրեշտակների մասին, գրած է 7 պատահելիքների մասին, որ պիտի պատահեն աշխարհում, եւ մարդիկ շատ հետաքրքրված են, թե ինչ որ հիմա կատարվում է այս համաճարակը գրված արդյոք ավետարանում։ Ես մի փոքր ուզում անդրադառնամ, նստո շարունակենք մեր այսօրվա խոսքին, որ Աստված իմ սրտի մեջ դրել է խոսելու։ Եվ հիմա որ կարդում ենք 24 գլուխ Մատթեոս ավետարանի մեջ, Հիսուսի աշակերտները նրան հարցնում են, 3 հարց են տալի։ Կարդանք առաջի խոսքից, Հիսուսը տաճարից դուրս եկած գնում էր եւ աշակերտները մոտեցան նրան ցույց տալու տաճարի շինությունը։ Եվ նա պատասխանեց նրանց եւ ասեց. «Տեսնում եք այդ ամենը, ճշմարիտ ասում եմ ձեզ, այդտեղ չպիտի մնա քար քարի վրա, որ չքանդվի»։ Եվ մինչև նստած էին Ձիթենաս լեռան վրա, աշակերտները առանձին մոտեցան նրան ու ասացին. «Ասա մեզի, այդ երբ կլինի»։ Հարց առաջին, երկրորդը, «Եվ կամ քո գալուստը», երկրորդ, «ու այս աշխարհի վախճանի նշանը ինչ կլինի», երրորդ։ Այս 3 հարցերը տվեցին աշակերտները, եւ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրանց. «Զգուշ կացեք, գուցե մեկը ձեզի խաբի, որովհետեւ շատերը կգան իմ անունով եւ կասեն, թե ես եմ Քրիստոսը եւ շատերին կմոլորեցնեն։ Լսելու եք պատերազմների ձայներ եւ պատերազմների լուրեր, զգուշ եղեք, չխռովեք, որովհետեւ պետք է որ այդ ամենը լինի, բայց դա դեռ վախճանը չէ։ Ազգ ազգի դեմ պիտի ելնի եւ թագավորություն դեմ եւ պիտի լինեն սով, համաճարակ ու տեղ-տեղ երկրաշարժեր։ Սակայն այս ամենը սկիզբն է երկանց, այսինքն ցավերի։ Մենք հասկանում ենք, որ Հիսուսը այստեղ ասում է, որ 3 հարցերի պատասխանների շուրջը մի փոքր անդրադառնանք, երբ որ տաճարը ցույց են տալի, ասում է քարը քարին չի մնա, որտեղ գիտենք, որ 70 թվականին Հիսուսից ընդամենը 35-ից 37 տարի հետո քանդվեց Իսրայելի տաճարը, Իսրայել ամբողջ Երուսաղեմ հավասարվեց հողին, քարը քարին չմնաց։ Այստեղ երկրորդ հարցը, որ Հիսուսին հարցնում են իր աշակերտները, նրա գալստյան համար եւ այս աշխարհի վախճանի նշանը ինչը կլինի։ Եվ նրա գալստյան համար ինքը ասում է, որ մինչև գալը պիտի լինի 7 տարի նեղություն, դա գրած է նաեւ Թեսաղոնիկեցիների մեջ, որ պատճառը, որ դեռևս չի եկել նեղությունը, պիտի մեջտեղից վեր առնի, որ դա եկեղեցին է, եւ նաեւ անդրադառնում ենք այն հարցին, որ աշխարհի վախճանը երբ պիտի լինի, այսինքն այս բոլոր նշանները պետք է լինեն մինչև նեղությունները սկսվելը։ Եվ նաեւ գրած է, որ պիտի ները, որ պիտի գա իր նշանը, իր կնիքը պիտի դնի եւ այդ կնիկը չունեցողները պիտի տանջանքի ենթարկվեն
Նաև գրված է, որ կնիքը շատ կարևոր պայման է լինելու աշխարհում եւ այդ կնիկից հետո պետք է մեկը լինի աշխարհակալ, որը լինելու է ները, ների հոգին։ Սել ասո ժողովուրդ, բայց այս ամենը գիտեք դեռ մենք հասկանում ենք, որ ժամանակա, որտեվ գրված է նաև այս նույն թղթի մեջ գրված, ասում է, այս ազգը պիտի չանցնի, որ մինչև այս բոլորը կատարվեն։ Այսինքն հասկանում ենք, որ 4 սերունդ գերության մեջ էր Իսրայելը, Եգիպտոսում 400 տարի, մենք հասկանում ենք, որ ամեն սերունդը 100 տարի է, մոտավորապես 80-ից 100 տարի, եւ Իսրայելը 1948 թվականի եղավ պետություն եւ 100 տարին մեր հասկացածով դեռ 48-ից մինչև 2048 թիվը դեռ ժամանակ կա, բայց դե այս ցավերի սկիզբը համարելով այս նշանը, այս համաճարակի ինչ է նշանակում, նաև երբ որ կարդում ենք հայտնության գրքի մեջ Աստված երբ որ գալիս է պաշտպանելու Իսրայելը, որ աշխարհի 3 պետությունները պետք է գան Իսրայելի վրա, գրած այնտեղ որ համաճարակ պետք է բերի Աստված այդ պետությունների դեմ Իսրայելին պաշտպանելու։ Եվ հիմա այս էլ ինչ որ միտեղ եկեղեցուն պատրաստելու համար է, որ եկեղեցին պատրաստվի հափշտակության, պետք է եկեղեցին պատրաստվի հանդիպելու իր արարչին եւ Հիսուսին։ Ես հասկանում եմ, որ էսի պատճառն է, որ ամեն անձ իրան քննի, որ արդյոք ինքը պատրաստ է Աստծուն հանդիպելու։ Գիտեք, մարդը չի կարող մարդուն փրկել, Աստված է մարդուն փրկողը։ Դրա համար թերևս մարդը իր կյանքը ծրագրավորում է, բայց Աստված է նրա ճանապարհները հարթում, Հավետանում գրած է։ Եվ Աստված է մեզի կյանք տալի, որպեսզի կարողանանք այս կյանքը ապրենք Հիսուսի հետ եւ Հիսուսի մեջ։ Դե ինչպես այս պահերի մեջ մոտենանք Աստծուն, պետք է ամեն մեկս քննենք մեր սրտերը, տեսնենք, թե մենք արդյոք հավատքի մեջ ենք առաջինը, թե արդյոք մենք երբ որ հրեշտակը փողը կանչի եւ ասում է Քրիստոսով նջեչալները պետք է սկզբից հարություն առնեն ու բարձրանալ Տիրոջ մոտ, հետո մարմնում կենթանի եղողները պետք է հափշտակվեն եւ ամենի մեջ Հիսուսը նրանց դիմավորեն։ Հիսուսին նրանք պետք է դիմավորեն։ Հիմա արդյոք այդ անձնավորությունները պատրաստ են Աստծո ձայնը լսելու։ Ինչպես պետք է Աստծո ձայնը լսել, ինչպես պետք է Աստծուն մոտենալ, այսօր սրա վրա ուզում եմ անդրադառնալ սել Աստծո ժողովուրդ, որպեսզի մենք ամեն մեկս կարողանանք քննենք մեր անձը։ Եթե այսօր մենք հավատքի մեջ ենք, բայց մենք հավատքի մեջ չենք ապրում, նշանակում է ուղղակի դրսի կողմանը մենք ցուցաբերում ենք, որ մենք հոգևոր ենք, բայց ներսից մենք հոգևոր չենք։ Եվ այսօր հավատքի կյանքը չենք ապրում մենակ դրսի մարդը ցուցադրելով, այլ ներսի մարդը ցուցաբերելով հավատքի կյանքը եւ ապրելով ներսից դուրս, որ լինի իրականություն։ Գիտեք, Աստված այնպես իրեց աշխարհը մինչև իր միածին որդին զոհեց, որով որ նրան հավատա չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Աստված իր որդին չուղարկեց աշխարհ, որ աշխարհը նրանով դատի, այլ որպեսզի աշխարհը նրանով փրկի։ Աստված ունի այստեղ երկու խնդիր։ Առաջինը, եթե մարդը չհավատա իրան, ինքը չի կարող մարդուն փրկի։ Առաջինը։ Երկրորդը, եթե մարդը Աստծուն հավատում է արդեն, Աստված նրան չի կարող ների, եթե դիմացինը իր ընկերոջը չի ներում։ Գիտեք, հավատքը շատ կարևոր նախադրյալ է, որի միջոցով մենք հաճեցնում ենք Աստծուն, ասում է առանց հավատքի անհնար է Աստծուն հաճելի ներգրված է Եբրայեցիս թղթերի մեջ։ Գիտեք, կարդանք Սաղմոս 81 13-ից 16 խոսքերը եւ անդրադառնանք, թե ինչպես Աստծուն լսենք եւ նրա ձայնը ինչպես ճանաչենք Աստծուն։ Եվ այսպեսով գրված է. Եթե իմ ժողովուրդը ինձ լսեր եւ Իսրայելը իմ ճանապարհումը գնար, շուտով կխոնարհեցնեին նրանց թշնամիները եւ իմ ձեռքը կդարձնեին նրանց նեղացնողների դեմ։ Տիրոջը ատողները կխոնարհվեին նրա առաջին, իսկ նրա ժամանակը հավիտյան կլիներ։ Նա կկերակրեր նրան պարարտ ցորենով
եւ վեմից կկշտացներ քեզ մեղրով։ Ասում եմ, եթե իմ ժողովուրդը լսեր ինձի, գիտեք, այսինքն ինչպես պետք է ժողովուրդը լսի ասում։ Առաջի լսելու մի մասը դա որ պետք է ինքը Աստծուն հետ կապնվի, Աստծու հետ խոսա, Աստծու հետ կապը հաստատվում է աղոթքի միջոցով, Աստծու հետ կապը հաստատվում է փառաբանության միջոցով, Աստծու հետ կապը հաստատվում է Աստծուն երկրպագելու միջոցով։ Նայեք, գրած է նույն Սաղմոսի 2-ից 5 խոսքերը, երբ բարձրացեք թմբուկ տվեք, քաղցր քնարք Սաղմոսահարի հետ, փող փչեցեք ամսի գլխում, լրացած լուսնի ժամին մի տոնի օրում, որտեղ այս հրաման է Իսրայելին եւ Հակոբի Աստծուն իրավունք, վկայություն դրա Հովսեփի մեջ, երբ որ նա դուրս էր գալիս Եգիպտոսի երկրից, դեմ լեզու էր Եգիպտոսի երկրի դեմ լեզու էի լսում, որ չգիտեի։ Ստեղ ասում է թմբուկ բարձրացրեք, 6-րդ խոսքում ասում է եւ նրա թիկունքը հեռացրի բեռնից եւ նա ձեռքը բրծած քթոցիցը։ Ասում է դու նեղությունը մկանչեցիր եւ փրկեցի քեզի, լսեցի քեզի որոտմունքի ծածկոցումը, փորձեցի քեզի Մերիբայի ջրերի մոտ։ Նայեք, ստեղ Աստված ասում է երկրորդ խոսքում ասում է 5-րդ խոսքում ասում է հրամայեցի, 4-րդ խոսքում ասում է որտեղ այս հրաման է Իսրայելին եւ Հակոբի Աստծուն իրավունքը։ Այսինքն Աստված հրամայում է որ մարդը պետք է Աստծուն երկրպագի, մարդը պետք է Աստծուն մոտենա, որովհետև մարդը ստեղծված է Աստծու համար։ Աստված մարդուն ստեղծեց իր համար, բայց քանի որ մարդը Աստծուն արհամարում է եւ Աստված երկրորդական կամ երրորդական կամ չորրորդական է ասում ու դա համար Աստված անտարբեր է մարդու հանդեպ։ Իսկ այս Սաղմոսում գրած է որպեսզի մարդը հասկանա որ Աստված հրամայում է որ մարդը կապ ունենա Աստծու հետ։ Որովհետև գիտեք շատերը չեն լսում Աստծու ձայնը եւ այս հրամանի ձայնին շատ անտարբեր են, որ Աստված ասում է որ պետք է Հակոբի տունը իրավունք անի, այսինքն պետք է ճիշտ վերաբերվի Աստծուն մոտենա։ Նայեք, գրած է Հովհաննես 10-րդ գլուխ 3-րդ համարում ասում է դռնապան նրա համար բացում է դուռը եւ ոչխարները լսում են նրա ձայնը։ Նա իր ոչխարներին անուններով է կանչում եւ նրանց դուրս է հանում։ Այսինքն եթե մարդը չի լսում Աստծու հրամանը, եթե մարդը անտարբեր է եւ Աստծուն չի ընդունում Աստծու կոչումը, նշանակում է չի լսում նրա ձայնը։ Որտեւ գրված է ստեղծում ճշմարիտ ասում ձեզ Հովհաննես 10-րդ գլուխ ով ոչխարների փարախը դռնով չի մտնում, այլ ուրիշ տեղով է բարձրանում, նա գող է եւ ավազակ։ Իսկ ով դռնով է մտնում, հովիվ է ոչխարների։ Դռնապահը նրա համար բացում է դուռը եւ ոչխարները լսում են նրա ձայնը, նա իր ոչխարներին անուններով է կանչում եւ նրանց դուրս է հանում։ Մենք հասկանում ենք, որ շատերը չեն լսում Տիրոջ ձայնը եւ չլսողները ասում են նրանք գողեր են, ավետանում ասում է եւ ավազակներ են։ Եվ այսօր նաեւ կարդում ենք Սաղմոս 95-ը Եվ առաջի խոսքից ասում է. եկեք ցնցանք Տերով, աղաղակենք դեպի մեր փրկության վեմը։ Թող գոհություն տալով գանք նրա երեսի առաջ, սաղմոսներով աղաղակենք դեպի նա, որտեղ Տերը մեծ Աստված է եւ մեծ թագավոր ամեն աստվածների վրա, որ նրա ձեռքին են երկրի խորքերը եւ սարերի բարձրությունները նրանն են, որ նրանն է ծովը եւ նա արավ նրան եւ նա ձեռքերը ստեղծեցին ցամաքը։ Եկեք երկրպագություն անենք եւ երեսի վրա ընկնենք։ Ծունր դնենք մեր ստեղծող Տիրոջ առաջին, որտև նա է մեր Աստվածը եւ մենք նրա արոդի ժողովուրդը եւ նրա ձեռքի ոչխարները։ Այսօր եթե դրան ձայնը լսենք, չխստացնենք, չպնդացնենք մեր սրտերը։ Նայեք, էսի ընտրություն ասել է Աստծո ժողովուրդ, որ Աստված ընտրում է մարդուն, որ մարդը երկրպագի, որ մարդը Աստծո առաջ գա ուրախությունով, ցնծությունով, ոչ թե տխրությամբ, որ ասում է, եթե որ տխրությամբ գանք, մեր սրտերը կպնդանան, ասում է, եթե այսօր նրա ձայնը լսում ենք, ասում է, չպնդացնենք մեր սրտերը, այլ ինքը եկել է, որպեսզի մեր պնդացած, քարացած սրտերը իր խոսքի միջոցով թուլացնի, մարմնեղեն սիրտ դարձնի,
որպեսզի կարողանա մեր հետ հարաբերվի Տերը։ Նայեք, գրված է նաև 85 Սաղմոսի 9-10 խոսքերում։ Ասում է իրավի, որ նրա փրկությունը մոտիկ է նրանից վախեցողներին, որ փառքը բնակվի մեր երկրում։ Ողորմություն եւ ճշմարտություն իրար կհանդիպեն, արդարությունը եւ խաղաղությունը իրար կհամբուրեն։ Այսինքն այս խոսքում որ գնացա իրավի որ նրա փրկությունը մոտիկ է նրանից վախեցողներին։ Տերը ընտրում է որ մարդը իրանից ունենա վախ։ Այսինքն վախը դա իմաստության սկիզբն է, որ մենք հասկանանք որ նրա փառքը բնակվում է երկրում, նրա փառքը իշխում է նրա արարչագործության վրա։ Եբրայեցիների 12 գլխում եւ 25 խոսքում մինչև անցնել այդտեղ ասենք Եսայի 55:3-ում թե այստեղ էլ պատվեր կա որ լսել Աստծո ձայնը Եսայի 55 եւ 3-րդ խոսքում ձեր ակաշները խոնարեցրեք եւ ինձի մոտ եկեք լսեցեք եւ ձեր հոգին կաբրի եւ ձեզի հետ հավիտենական ուխ պիտի դնեմ Դավիթի հավատարիմ ողորմությունները Դավիթի հավատարիմ ողորմությունների համար ինքը պետք է հաստատի իր աուխտը, երբ որ մենք մեր ականջը խոնարենք եւ մոտենանք նրան։ Եվ մեր հոգիները կաբրի, երբ որ մենք մոտենանք Տիրոջը։ Այսօր այնպեսի դարաշրջանում ենք ապրում, որ մարդ իր անձը պետք է փորձի։ Նաև ավետարանը մեզ սովորացնում է փորձենք մեր անձը, արդյոք մենք հավատքի մեջ ենք, արդյոք հավատքն է մեր ուժը, մեր զորությունը, արդյոք հավատքն է մեր հույսը եւ հաստատությունը Տիրոջ վրա, թե ինչ որ մարդկանց տված կարծիքները, որոշումները, դեղաբույսերը, որոնք այսօր անօգուտ են։ Նաև Եսայի 5-րդ գլուխ 11 եւ 14 խոսքերը այսպիսի բան կա գրած Սելասո ժողովուրդ, եթե մենք այսօր Աստծո ձայնը լսում ենք, պետք է մենք ուշադրություն դարձնենք նրա խոսքին, որովհետև նրա խոսքը մեզի ասում է, որ նրա գիտությունը ու հանճարը մեզի ուժ է եւ մեզի կարողություն է, որպեսզի մենք հասնենք մեռելների հարության։ Որտեւ եթե այսօր մեր սրտերը խստացած են ինչ որ վիճակների աշխարհի եղելությունների վրա, եւ մենք այսօր տարակուսված ենք, մենք չենք կարող խաղաղության մեջ լինենք, որտեւ խաղաղության մեջ է ինքը մեզի ընդունում։ Նայեք, Եսայի 5-րդ գլուխ եւ 11 խոսքում այսպես է գրած. Վայ նրանց, ովքեր առավոտքանց վեր կենալով ընտրում են օղու ետևիցը օրը անցկացնում դրանով եւ հենց գինին նրանից բորբոքում է նրանց 14 խոսքը ասում է դժոխքն էլ ինքը իրեն լայնացրեց եւ բացել է իր երախները որպեսզի դաթար չունենա փառատրվածները մեծամեծներն ու հարուստները չարագործներն ու զվարճամոլները նրա մեջ պիտի իջնեն այս պահի մեջ որ մենք կանք հասկանալու թե ինչի ասում վայ նրանց որ չեն ընտրել առավոտը Տիրոջ հետ խոսելը այլ ասում է օղու բաժակն են բարձրացնում որովհետեւ իրանց օրը դրանով անցկացնեն Տերը այնպեսի նախանձավոր է որ նախանձավորությունը մարդու իր ստեղծագործության հանդեպ որ ինքս ուզում որ առաջին երբ որ մարդը քնից արտանում է դիմի Տիրոջը օրինակ ես կարդացել եմ գիրք Բարի լույս Սուրբ Հոգի որտեղ ասում է գրող հեղինակը որ ամեն առավոտ նա Տիրոջը նա Սուրբ Հոգուն Բարի լույս էր ասում եւ առաջին նրա զրուցակիցը Սուրբ Հոգին էր սա գրված է նաեւ ավետարանում որ Աստված ցանկանում է եւ հիմա ինչպես պետքա կարողանա Աստծուց ստեղծված Աստծուց արարված անձնավորությունը լսի Աստծո ձայնը դեք մի 3-4 համար պետք է նայենք որպեսզի կարողանանք գտնենք հիմքը ավետարանի տված եւ մեզի թողված խոսքերի միջոցով հայտնաբերելու այն ճանապարհը որտեղ մենք կարողանանք ուշադրությունով հետևել Տիրոջ խոսքերին հիմա նայենք Եսայի ավետարան Եսայի մարգարեության 30 գլուխը եւ 15 խոսքը
Որտեւ այսպես է ասում Եհովա Տերը, Իսրայելի Սուրբը. Դառնալով եւ հանդարտ կենալով կփրկվեք։ Հանդարտությամբ եւ ապավինությամբ կլինի ձեր զորությունը, բայց դուք չեք ուզում։ 21 խոսքում ասում է. եւ քո ականջները լսելու են մի խոսք քո ետևից, որ ասե. Սա է ճանապարհը, սրանով գնացեք, երբ որ աջ կողմը պետք է գնաք եւ երբ որ ձախ կողմը պետք է գնաք։ Տերը այստեղ մեզի ուղղում է, որ մենք գանք հասկանալու, թե մենք որ կողմը պետք է գնանք, երբ որ մենք լսենք այս խոսքերը։ Այսինքն Եհովայի ուզած եւ մեզի թողած պատվերը սա է. դառնալով հանդարտությամբ եւ ապավինությամբ կլինի մեր զորությունը։ Այսինքն եթե չկա հանդարտություն, չկա ապավինություն, մենք չենք կարող լսել նրա ձայնը, որովհետեւ եթե մենք հանդարտ չենք, եթե մենք տարակուսված ենք եւ մեր մեջի վախը կամ մարդու բորբոքը բարձրացած է, ինքը ինչպես կարող է լսել այն ձայնը, որ Տերը ասում է, այս ճանապարհով գնա, թե աջ, թե ձախ։ Սրա համար Աստված մեզի ուզում է, որպեսզի մենք կարողանանք լսենք նրա ձայնը։ Հիմա շարունակենք Ղուկաս 3-րդ գլուխ 21 եւ 22 համարները։ Ասում է, եւ բոլոր ժողովրդի մկրտելու ժամանակ եղավ, որ երբ որ Հիսուսն էլ մկրտվեցավ եւ աղոթք էր անում, երկինքը բացվեցավ եւ Սուրբ Հոգին մարմնավոր տեսիքով աղավնու պես իջավ նրա վրա եւ երկնքից ձայն ելավ, որ ասում էր. Դու ես իմ սիրելի որդին, ես քեզ հավանեցի։ Այստեղ առաջինը մենք հասկանում ենք, որ Հիսուսը աղոթք էր անում, Հիսուսի աղոթքից հետո գրված է, որ երկինքը բացվեց։ Նշանակում որ Տերը պետք է առաջինը մեր ձայնը լսի, մինչև ինքը մեր հետ խոսա։ Գիտեք, Տերը ուզում որ առաջինը մենք դիմենք իրան, որպես մենք ստեղծվածներ։ Եթե մարդ ենք, մենք այսօր անցնում ենք նեղություններով, վիճակների մեջ, ժամանակ մեր բերանը փակված է, որտեվ դեպրեսիան եւ տարակուսությունը մարդուն լրացնում է շատ ժամանակ, մարդու խոսալը չի գալի, շատ մարդիկ այդ վիճակի մեջ են, բայց Տերը ուզում է որ մենք մեր բերանը բացենք եւ խնդրենք եւ աղոթենք եւ ասենք. Տեր, մենք այս վիճակի մեջ ենք, մեզի ազատագրություն ա պետք, Տեր մեզի ուժ ա պետք, Տեր մեզի իմաստություն ա պետք, Տեր մեզի քո ձայնը լսել ա պետք, օգտի որպեսզի քո ձայնը լսենք, Տեր։ Եթե մենք Տիրոջը չասենք աղոթքի միջոցով, մենք ինչպես ենք սպասում Տիրոջից լսել, կամ եթե մենք չունենք հարաբերություն, պետք է իմ հարաբերությունը ստեղծենք, մենք պետք է առաջինը մոտենանք Տիրոջը։ Ավետարանում գրած է, որ ասում է մոտեցի Աստծուն եւ նա կմոտենա քեզ, Հակոբոսի թղթերի մեջ։ Եթե հիմա մենք չենք մոտենում Աստծուն, մենք նստած սպասում ենք հայերեն խոսքը ասում է նստած ենք թախտին, սպասում ենք բախտին, բայց հավատքը եբրայերեն բախտ բառ գոյություն չունի։ Այստեղ կա իրական կյանք, որ եթե Աստված կա, որ բոլոր իրականություն է։ Աստված նախորոք նախասահմանել է։ Հասկանում ես, ուզում եմ որ հասկանանք, որ Տերը ուզում է որ մենք մեր բերանը բացենք, մենք նրան ուզում է որ խնդրենք, աղոթենք, հարաբերվենք եւ խոսանք։ Աղոթ նշանակում է խոսք առ Աստված։ Մենք ունենանք խոսք Աստծուն ասելու։ Հիմա Հովհաննես 5-րդ գլուխ 30 եւ 37 խոսքերում ասպես է գրած. Ես ինձանից չեմ կարող ոչինչ անել, ինչպես լսում եմ, այնպես եմ դատում եւ իմ դատաստանը արդար է, որտեղ իմ կամքը չեմ որոնում, այլ ինձ ուրակող հոր կամքը։ Եվ ինձ ուղարկող հայրը ինքը ինձի համար վկայեց. Դուք ոչ նրա ձայնը լսեցիք երբևէ եւ ոչ նրա կերպարանքը տեսաք։ Ստեղ ինքը ասում է, որ Աստված լսում է իր կամքը կատարողին, իր կամքը փնտրողին։ Որտեւ Հիսուսը ասաց, ես ինձանից ոչ մի բան չեմ անում, ինչ որ լսում եմ, այնպես եմ դատում, եւ իմ դատաստանը արդար է։ Որտեւ ինքը իրանից չուներ բան ասելու եւ հայրն էր ամբողջը նրան հրամայողը եւ ասողը, թե ինքը ինչ պետք է աներ, որտեւ նաեւ 8-րդ գլխում ասում է, ես ինչ որ սովորել եմ իմ հորից նա եմ կատարում։ Հիսուսը ասում է։ Եվ հիմա մինչև հորից
լսելը պետք է նրա հետ ունենալ կապը, հարաբերությունը, որպեսզի լսել, հասկանալ Տիրոջ կամքը։ Եվ հիմա նրա ուղարկող հայրը գիտեր, թե իր որդին ինչ պետք է անի։ Սիրելի Աստծո ժողովուրդ, գիտեք, առաջինը որ պետք է ազատագրվել շփոթությունից։ Մենք հոգևոր մարդիկս Աստծո հավատացողներս մեր հույսը, որ Աստծո վրա է, պետք է թույլ տանք, որ ոչ մի տեսակ շփոթություններ մեզի կարողանան Աստծո վրա հաստատված քրիստոնյաներից մոլորեցնել եւ շփոթեցնել։ Սա առաջինն է մեր հարաբերության մեջ։ Երբ որ մենք խաղաղության մեջ չենք, երբ որ մենք չենք բնակված Աստծուն դառնալու եւ հանդարտության եւ ապավինության մեջ, դրան չենք ապավինում, մենք խաղաղության մեջ չենք, մենք նրա ձայնը չենք կարող լսենք։ Դե հիմա երբ որ չենք կարող լսենք, ինչ որ բան մեզ շփոթացնում է, մենք անհանգիստ ենք, մենք շփոթված ենք, մենք նեղված ենք, մենք տարակուսված ենք, պետք է որ ազատագրվել շփոթությունից։ Էսի ամենաառաջինն է։ Երկրորդ որ լսել Աստծո ձայնը, միայն Աստծո ձայնը լսել։ Որտեւ երբ որ մենք կարդում ենք Ավետարանը, Հիսուսը ժամանակ առանձնանում էր աղոթքի եւ ինքը հոր հետ խոսում էր, որպեսզի հոր ձայնը լսեր։ Գիտեք, սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված նախասահմանել էր, որ պետք է Աստծո որդին գար եւ զոհվեր մարդկության մեղքի համար, որ առաջի Ադամով եկել էր աշխարհ։ Եվ հիմա, եթե Հիսուսը արդեն այն նոխազն էր, որ պետք է մորթվեր Եվ այդ Աստծո գառը պետք է քավեր բոլոր մարդկության մեղքերը, ինքը անպայման պետք է լսեր իր հոր ձայնը։ Հիմա եթե ինքը իր հոր ձայնը լսեց, եւ մեզ էլ պատվեր է տալի հիմա, ինչպես մենք նրա ձայնը լսենք։ Մենք պետք է առաջինը դիմենք նրան, որպեսզի նրա ձայնը լսենք։ Մենք պետք է պատմենք Տիրոջը մեր բոլոր վիճակները, սկսած մեր սխալներից, մեր հանցանքներից, մեր մեղքերից, որ մեր վիճակը, որ Տիրոջը հայտնի անենք եւ պետք է ընտրենք Տիրոջը, որ Տերը մեզի պատասխան տա, մենք նրա ձայնը լսենք։ Եվ հիմա վերջինը, որ մենք պետք է Աստծո կամքը փնտրենք։ Եթե մենք Աստծո կամքը չենք փնտրում, մենք Աստծո կամքից դուրս ենք, Աստված մեզի չի հայտնում, մեր հետ չի խոսում։ Որտեղ եթե մենք մեր կամքն ենք փնտրում, նշանակում մենք մեր ուզածներն ենք անում։ Մարդու մեջ բարի բան չկա։ Մարդ իրանից չի արտահայտում ոչ մի բարի բան, որտեղ բարին միայն Աստված է։ Երբ որ Հիսուսին դիմացին բարի վարդապետ ասաց, ինչ եք ինձ բարի ասում, մենակ Հայրն է բարին, որ երկնքում է։ Այսինքն այդ բարին մեր մեջ էդի Աստված է, մարդ իրանից բարի բան չի կարող տալ կամ էլ արտահայտել, ըստ Ավետարանի։ Կարդանք Եսայի 66 գլուխը մի 3 համար եւ անդրադառնանք Աստծո խոսքին։ Այսպես է ասում Տերը. Երկինքի իմ աթոռը եւ երկիրը իմ ոտների պատվանդանը։ Դա ինչ տուն է, որ շինում եք ինձի համար, եւ դա ինչ տեղ է իմ հանգստության համար։ Այդ ամենն իմ ձեռքն է արել, եւ եղայն այն ամենը ասում է Տերը, եւ սրան եմ մտիկ տալիս խոնարին եւ կոտրացողի ունեցողին եւ իմ խոսքից դողացողին։ 5-րդ խոսքում գրած է. Լսեցեք Տիրոջ խոսքը դուք, որ դողում եք նրա խոսքից։ Ասում են ձեր եղբայրները, որ ձեզ ատում եւ անարգում են իմ անունի համար։ Թող Տերը փառավորվի եւ մենք տեսնենք ձեզ ուրախության մեջ, բայց դրանք պիտի ամանչեն։ Ամենակարևորը, որ եթե մեկը ուզում է ազատագրվել, պետք է որ Աստծո առաջ խոնարհ լինի։ Ասում որտեղ Տերը փնտրում է խոնարհին եւ կոտրած հոգի ունեցողին։ Գիտեք, երբ որ մենք անդրադառնանք այդ խոնարհությանը, մենք հասկանանք, թե ինչ է նշանակում լինել ազատագրված։ Որտեղ Աստված ասում է խոնարհների հետ է։ Աստված լսում է խոնարհներին։ Աստված պահում է խոնարհներին։ Աստված տանում է խոնարհներին։ Աստված կազատի խոնարհներին, Աստված կտա միջոց ազատագրման խոնարհներին։ Գրված է Ելից 15 գլուխ եւ 26 խոսքում Էսի են պահանա, որտեղ
Մովսեսը Իսրայելին հանել է Եգիպտոսից եւ հիմա հասել են մի տեղ, որտեղ ջուր չկա խմելու եւ այս խոսքերն է ասում Մովսեսին. Եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնը, նրա համար հաճելի գործեր կատարես, ուն կդի լինես նրա պատվիրանքներին եւ ենթարկվես նրա բոլոր հրամաններին, քեզ վրա չեմ թափի բոլոր այն հիվանդությունները, որ թափեցի Եգիպտոսի վրա, քանզի ես եմ քեզի բժշկող Տերը։ Եվ հասկանում ենք երբ որ հասան Մարա, այս խոսքերից առաջ ինչ պատահեց, մի պա անդրադառնանք, որտեղ շատ կարևոր է։ Երբ որ հասան Մարայում չկար ջուր, որ խմեին, որտեղ դառն էր Մարայի ջրերը, դա Մովսեսը այս մի հատ փայտ վերցրեց եւ նետեց այդ դառը ջրերի մեջ։ Եվ հիմա եթե մենք նայենք այդ փայտը փոխաբերական իմաստով դա Հիսուսի խաչն էր եւ այդ ջրերը ժողովուրդն էին։ Երբ որ այդ խաչը եկավ ժողովրդին փրկելու, այս խոստումը եկավ այդ ջրերը քաղցրացնելուց հետո։ Եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնը, նրա համար հաճելի գործերը կատարես, ում կդի լինես նրա պատվիրանքներին եւ ենթարկվես նրա բոլոր հրամաններին, քեզ վրա չեմ թափի բոլոր այն հիվանդությունները, որ թափեցի Եգիպտացիների վրա, քանզի ես եմ քեզ բժշկող Տերը։ Հիմա Հիսուսը Մովսեսի ժամանակ հայտնեց իր փրկության ծրագիրը։ Եվ Աստված իր սիրով այսօր բոլոր մարդկությանը, Աստված իր սիրով այսօր բոլոր հոգևոր հավատքի մարդկանց հրավիրում է մի տեղ, որտեղ իր ձայնը շատ կարևոր է լսել եւ շատ սուղ իրավիճակ է հիմա երկրում, բայց առանց Աստծո ձայնի, առանց Սուրբ Հոգու մխիթարության մենք չենք կարող այս պահից դուրս գալ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Պետք է Սուրբ Հոգին մեզ մխիթարի, որպեսզի մեր հույսը Աստծո վրա լինի։ Եվ հիմա ինքը Սուրբ Հոգին մեզ տանում է այն պահի մեջ, որ մենք պետք է ազատագրվենք շփոթությունից, մենք դիգանք մի հաստատ տեղ Հիսուսի վրա հաստատվելու, որպեսզի հասկանանք, որ նրա խոստմունքների վրա մեր հույսը նրա վրա է, մեր տունը նրա վրա է շինված։ Ինքը ամեն պահ կարդացի ավետարանի մեջ նոր լսեցիք, որ ինքը ստեղծեց երկինքը, երկիրը, Եսայի 66-ի երկրորդ խոսքում, որ ինքն է արարիչը եւ մենք պետք է մեր հույսը նրա վրա դնենք։ Երկրորդը մենք նրա ձայնը լսենք, երրորդը մենք պետք է որոնենք նրա կամքը, որտեղ նրա կամքն է։ Երբ որ մենք փնտրենք նրա երեսը, ինքը կհայտնի իրան մեզ։ Եվ թող Սուրբ Հոգին այցելի ամեն այս խոսքը լսողին, թող Տերը օրհնի այս խոսքերը պահին ու կատարողին, եւ թող Սուրբ Հոգին դուր բացի, որպեսզի մենք կարողանանք գանք այն պահի մեջ, որ լսենք նրա ձայնը։ Եվ ավելի, գիտեք, իմ փորձը այն է, որ ավետարանը ասում է, գնա քո առանձին սենյակը, ասում է, եւ քո հետևից դուրը գոցի, եւ քո ծածուկում, երբ որ դու փնտրես Տիրոջը, Տերը պետք է խոսա ու հայտնվի քեզ։ Հասկանալի է, որ մենք ունենք մեծ ընտանիքներ, երեխաներ եւ ամենալավ ժամանակը դա, երբ որ բոլորը քնած են Տիրոջ հետ հարաբերվել։ Երբ որ բոլորը ննջում են այդ ժամանակի ընթացքում ծունկի գալ եւ փնտրել Տիրոջ երեսը։ Թող Աստված օգնի, որ մենք բոլորս փնտրենք այդ հնարավորությունը, այդ ժամանակը, որտեղ մենք Տիրոջ երեսը փնտրենք, որպեսզի կարողանա Սուրբ Հոգին մեր հետ խոսալ, որպեսզի կարողանանք գտնենք մեր խաղաղությունը, մեր վստահությունը, որպեսզի կարողանանք հայտնաբերել այն ճանապարհը, որտեղ մենք Տիրոջ ձայնը լսում ենք, եւ խոսում է մեզ հետ, եւ ինքը մեզի առաջնորդում է, եւ մենք մեր հույսը եւ բոլոր վստահությունը դնենք նրա վրա։ Սիրելի Աստծո, երբ որ մենք ունենանք այս հարաբերությունը Տիրոջ հետ, կգա մեր բժշկությունը նաեւ, մեր հոգու բժշկությունը կգա, մեր մարմնի բժշկությունը կգա, մեր մտքի բժշկությունը կգա, մեր զգացմունքների բժշկությունը կգա եւ Սուրբ Հոգին մեզի կառաջնորդի եւ կայցելի եւ նրա վրա կլինի մեր ամբողջ հույսը։ Աղոթենք, որ Սուրբ Հոգին այսօրվա լսած մեր խոսքերը գրի մեր սրտի տախտակների վրա եւ
մենք սովորենք եւ հասկանանք ավետարանը կարդալով, թե ինչպես պետք է մենք Աստծո ձայնը լսենք եւ ինչպես մենք պետք է մոտենանք Տիրոջը։ Ամենակարևոր հարցը թե ինչպես մոտենանք Տիրոջը, ինչպես մնանք նրա կամքի մեջ։ Աղոթենք, փառտանք Տիրոջը։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգի, որ մեզի առաջնորդում ես եւ խոսում ես մեր սրտերի հետ։ Մեզի որ բացում ես քո Սուրբ խոսքը, մեզ սովորացնում ես քո կանոնները եւ ճանապարհները, որտեղ քեզի պետք է մենք մոտենանք, որտեղ մենք պետք է քո ձայնը լսենք, որտեղ մենք պետք է կարողանանք գնալ քո ճանապարհների մեջ եւ մենք խաղաղվենք եւ ուրախանանք, որտեղ լինի մեր ապավինումը, որ մենք քեզ ապավինենք այդ խաղաղության մեջ, այդ հանդարտության մեջ, որպեսզի քո ձայնը լսենք։ Օգնի, որպեսզի մենք ամբողջ վստահությամբ վստահենք քեզ այսօրվա օրը, այս ժամը, վստահենք քեզ այս վիճակները, Սուրբ Հոգի, եւ դու մեզի բերես այն խաղաղության, այն հանդարտության վայրը, որտեղ խոսալու ես մեզ հետ եւ մեզի առաջնորդելու ես, սովորեցնելու ես քո կանոնները եւ քո ճանապարհները, քո խորհուրդները բացելու ես մեզի եւ որ մենք իմանանք, որ դու ես մեզի առաջնորդող հովիվը։ Շնորհակալ ենք այս ժամի այս վարքյան համար, որ մեզի պարգևեցիր, քեզի ենք հանձնվում եւ քեզ ենք հանձնում այդ ժամերը։ Թող փառավորվի հավիտյանս հավիտյանից, որին դու արժան ես, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Կատարյալ է օրենքը քո, նորոգում է իմ հոգի, վկայությունը ճշմարիտ է քո, դարձնում է իմաստուն տգետի, կանոնները շիտակ են քո, ուրախացնում են սիրտը, պատվիրանքները պայծառ են քո, լույս են տալիս իմ աչքին, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, պատել ես իմ շուրջը կամքովդ բարի, ինչ մեծ ես Սուրբ է վախտերը քո, այն հավիտյան պիտ մնա, ճշմարիտ են ակաստանները քո, ու բոլորովին արդար, ցանկալի են նրանք ոսկուց, ու խորսվից կաթած մեղրից, սրանցով են ապրում սուրբերը քո,